Ողջույն ընկերներ, այսօր ես Skate Park-ում եմ, ձեզ պատմելու եմ իմ նոր BMX-ի մասին եւ իմ էլեկտրական սկուտերի մասին։ Ախպեր, կներես էլի որ ընդհատում եմ։ Աս ախպեր։ Էլեկտրական, հա՞։ Սկուտեր, հա՞։ Հա։ Չէ, ախպեր, տոկովա։ Ո՞ս թե տոկովա։ Հենց տենց, մատով կտնես, թող կտալիս։ Մի օպե։ Ուրա։ Տոկը չտվեց։ Չէ։ Ուրեմն տոկերը կտրել են։ Ո՞ս թե կտրել են։ Տենց։ Ախպեր, թողած վիդեոս նկարել։ Դե լավ, սկսենք, խոսենք հեծանիվից, շատ ուժեղ BMX-ա, իրականում շատ ամուր է, ես շատ տարբեր հեծանիվներ եմ նայել եւ Sunday-ը հատուկ եմ ընտրել, գնել եմ 540 դոլարով, գնել եմ ակցիայով, դեղին գույն եմ ընտրել, իմ սկուտերի գույնը համապատասխանում է իր գույները, բացի այդ դեղին գույնը ես շատ եմ սիրում, իրականում բոլոր գույներն էլ լավն են, բայց դեղինը շատ հետաքրքիր, շատ բարդ գույն է ինձ համար։ Լավ, եկեք ես ձեզ պատմեմ BMX-ի մասին, կմախքը ամբողջովին ֆրոթ մոլի տենա։ Հեծանիվի բարը, ֆորկը, լրիվ քրոմո է, ինքիս քրոմոն կարծում եմ շատ լավ գիտեք, որ ինքը ավելի խիտ մետաղային ձուլված կա եւ ավելի ամուր է, այո, օրինակ եթե BMX-ներ կան, որոնք ալյումինից են, դրանք մի փոքր ավելի թույլ են եւ ամրություն չունի մի խոսքով։ Սա շատ ամուր հեծանիվը արտադրվել է 2022 թվականին, իսկ իր հավաքածուն բոլորովին ADS-ի եւ Sunday-ը հավաքած։ Իր ռիմսերը երկուսն էլ շատ ուժեղ ռիմսեր ատեղադրված, շատ ամուր, ինքը հարվածներ ապահում եւ միանշանակ Sunday-ը այնպես է արել, որ ամենաուժեղ օբտները կամ անգլերեն այսպես ասած ռիմսերը արտադրի։ Անվատող է, ատեղադրված է ADS-ի, ADS-ի նորից արտադրվում է հատուկ BMX-ի համար, 1985 թվականից ADS-ին իր գործունեությունը սկսել եւ միջև այսօր նա մեծ արտադրություն ունի ամբողջ աշխարհում։ Տեղադրված է ADS-ի անվատողեր մի խոսքով, ADS-ի grips, որը ինձ շատ-շատ է դուր գալիս, շատ ամուր է եւ շատ փափու, կարող է բռնել եւ հնարքներ կատարել։ Ղեկը Sunday է տեղադրված, իր վրա էլ գրված է Sunday, Sunday գործարանն է արտադրել ղեկը։ Հաջորդը եկեք խոսենք հեծանիվի նստատեղի մասին, որը շատ յուրահատուկ է, ես առաջ անգամ եմ տեսնում իրականում։ Կարողանում ես իրեն ուղությունները փոխես, իր թեկությունը մի խոսքով։ Հիմա մի փոքր դեպի վեր է տեղադրված, ինձ համար մի քիչ այսպես ավելի հարմար է։ Մի քանի ճյուղ է ունի BMX-ը, օրինակ տղաներ կան, ովքեր Pegger են օգտագործում, քանի որ ես այդքան չեմ խոհանալու BMX-ի վրա եւ Pegger-ով հնարքներն ինձ այդքան էլ չի դուր գալիս, ես Pegger-ը իր վրայից անել եմ, իր այդ հետևի տորմուս կար, ես նորից վրայից մի խոսքով հանել եմ, որտեղից պետք չի ընդհանրապես տորմուս օգտագործել, եւ հիշեք, որ BMX-ի բոլոր հնարքները ընդհանրապես տորմուսի հետ կապ չունեն, BMX-ը այնպիսի սպորտաձև է, որ լրիվ բալանսի հաշվին է հնարքները։ Եգի լսած կեղնեք, որ կա ֆրիկոստեր, ֆրիկոստեր ես չեմ օգտագործում, իսկ պետք է չի, բայց մի գուցե հետագայում նաև ֆրիկոստեր օգտագործեմ, ֆրիկոստերը նրա համար, երբ որ հեծանիվը հետ է ստանում, պետաները հետ չի պատտվում, իսկ հիմա հետա պատտվում։ Դե ինչ, այս տարի որոշ հնարքներ սովորելուց հետո ես մի գուցե նաև փոխեմ հեծանիվի հետևի հաբը եւ ֆրիկոստեր տեղադրեմ։ Պեդալները պլասմասի սովորական պեդալներ ատեղադրված, պլասմասի պեդալները բոլոր BMX ռայդերներն են օգտագործում եւ ես միտքը չունեմ որ փոխեմ, շատ հարմար պեդալներ ատեղադրված։ Ես նաեւ ցանկանայի ձեզ պատմել իմ էլեկտրական սկուտերի մասին, ես անցյալ տարի տեսանյութ նկարեցի, գնել եմ Mountain Co ընկերությունից, որտեղ որ աշխատում էի այն ժամանակ, հենց հիմա էլ վաճառվում է։ Շատ հարմար սկուտերը, ես նաեւ առաքիչ եմ աշխատում Երևան քաղաքում արդեն 3 տարի այստեղ եմ ապրում, առաքիչ աշխատելու համար շատ հարմար է, ես հեծանիվով մի քիչ դժվար եմ ունի ինձ համար աշխատել, մարզվել, մի փոքր հոգտում, իսկ էլեկտրական սկուտերով մի փոքր իմ աշխատանքը ավելի հեշտանում։ Նաև BMX-ը կարողանում եմ ամրացնել սկուտերի վրա եւ կարողանում եմ Երևանում շրջագայել, օրինակ տանից գալ հասնել Skate Park, այդպես ինձ համար մի փոքր ավելի հեշտ է եւ կարծում եմ այս սկուտերը դեռ ինձ երկար կծառայի։ Վերջ եկեք ավարտենք այսքանը, այսպիսի գործունեություններ էի բերել ձեզ համար, հիշեցնեմ, որ նկարահանվել եւ ավարտվել է Downhill Freeride տեսանյութը Երևանում, հետևեք իմ YouTube-յան ալիքին, այսօր հետ կարող եք հետևել TikTok-ում եւ Instagram-ում, շնորհակալ եմ, շուտով կհանդիպենք, հաջողություն։ Հոդնոր, հոդնոր է բաց։